English 3 ABC դաս 12 Այսօր սովորելու ենք H եւ O տառերը H house O orange Վարժություն 1 Վարժություն 1-ը սովորեցնում է թե ինչպես ենք կարդում O եւ H տառերը O տառը կարդում ենք O եւ պարզապես O O no old nose Not, Tom, Bob, stop. Մի դեպքում on պարզապես երկարացնում ենք, եւ նրա հետ երբեմն արտասանում նաեւ ու հնչյունը, իսկ մի դեպքում պարզապես հստակ արտասանում ենք o. H տառը կարդում ենք կամ չենք կարդում. Hi, hello, he, his, hot, hat, home. His name is Bob. He's 9. It is his hat. His hat is old. Նրա անունը Bob է, նա 9 տարեկան է, սա նրա գլխարկն է, նրա գլխարկը 5 է. I have got. Ինչ է նշանակում I have got արտահայտությունը? Ես ունեմ. Վարժություն 2. Look at the picture and say. Նայիր նկարին եւ ասա. Dogs, cats, pigs. Շներ, կատուներ, խոզեր. A cow, cow, a horse, ձի. A goat, այծ. Ինչ ենք ասելու վարժության մեջ. I have got, ես ունեմ. On the farm նշանակում է ֆերմայում. Նայում ենք նկարին. Մենք ունենք արդեն տրված բառերը, հետևաբար կազմում ենք նախադասություններ. I have got dogs on the farm. Ես ունեմ շներ ֆերմայում. I have got cats on the farm. Ես ունեմ կատուներ ֆերմայում. I have got pigs on the farm. Ես ունեմ խոզեր ֆերմայում. I have got a cow on the farm. Ես ունեմ մեկ կով ֆերմայում. I have got a horse on the farm. Ես ունեմ ձի ֆերմայում. I have got a goat on the farm. Ես ունեմ այծ ֆերմայում. Վարժություն 3. Say what you have got on your desk. Ասեք, թե ինչ ունեք ձեր սեղանի վրա. A poem. I have got a little dog. Ես ունեմ փոքրիկ շնիկ. Բանաստեղծությունը կարդում ենք 152 էջից. I've got a little dog. Its name is Mr. Roy. It plays with a little sock as if it is a toy. Ես ունեմ մի փոքրիկ շնիկ, նրա անունը պարոն Ռոյ է։ Նա խաղում է մի փոքրիկ կիսագուլպայի հետ, որովհետև դա նրա խաղալիքն է։ Have you got, դուք ունեք։ Yes, I have, այո, ես ունեմ։ No, I haven't, ոչ, ես չունեմ։ Վարժություն 4. Have you got a dog on your farm? Դուք ձեր ֆերմայում շուն ունեք? Yes, I have. Այո, ես ունեմ. I have got a big dog. Ես ունեմ մի մեծ շուն. No, I haven't. Ոչ, ես չունեմ. Have you got ducks on your farm? Դուք ձեր ֆերմայում սագեր ունեք? No, I haven't. Ոչ, ես չունեմ. Վարժություն 5. Say what domestic animals you know. Ասեք, ինչ ընտանի կենդանիներ դուք գիտեք։ Ընտանի կենդանիների անունները մենք արդեն անցանք, երբ նայեցինք նկարներին եւ սովորեցինք, թե ինչեր ունենք ֆերմայում։ Dog, cat, pig, cow, horse, goat. Ask Tom questions about the domestic animals on his farm. Հարցեր տվեք Թոմին նրա ֆերմայի ընտանի կենդանիների մասին. Begin with, սկսեք. Tom, have you got on your farm? Tom, have you got cats on your farm? Tom, դուք ձեր ֆերմայում կատուներ ունե՞ք։ Եվ կարող են գրել նաև Թոմի պատասխանը. Yes, I have կամ No, I haven't.
Բաց թողնված բառի փոխարեն կարող եք դնել բոլոր այն ընտանի կենդանիների անունները, որ նախորդ էջում գրված են։ Վարժություն 6. Ask your friends if they have got a blue pen, a red pencil, a ruler. Հարցրեք ձեր ընկերոջը, թե արդյոք նա ունի կապույտ գրիչ, կարմիր մատիտ, քանոն։ Կարող եք նաև շարունակել բազմակետը դրված։ Օրինակը տրված է. Have you got a blue pen? Դու ունես կապույտ գրիչ? Yes, I have. Այո, ես ունեմ. No, I haven't. Ոչ, ես չունեմ։ Հաջորդ նախադասությունը գրելիս դարձյալ նույն օրինակն ենք օգտագործելու։ Have you got a red pencil? Yes, I have. No, I haven't. Have you got a ruler? Yes, I have. No, I haven't. Վարժություն 7-ն առաջարկում է O եւ H տառերը, տրված բառերն ու նախադասությունները գրել տետրում։